Հայաստանում արդեն 30 տարի արդար ընտրություն գոյություն չունի։ Արդյոք այս իշխանության օրոք համայնքներում ընտրություններն արդար են անցնում։ Հարցրեմ որոշապով այո։ Ես քաղաքագետ չեմ, չեմ կարող պատասխանեմ կներեք։ Ոչ։ Ինչու՞։ Ես չեմ տեսնում ոչ մի արդարություն։ Երեք հետևել եք։ Չէ, չեմ նայել։ Իսկ ինչու՞ չեք հավատում։ Դե ես աշխատանքի մեջ եմ, շատ եմ հավատում։ Մեկա նույն համբալն ենք, համբալել մնում ենք։ Ոչ մի բան չեմ տեսնում լավ բան։ Այդքան բան։ Չեմ կարող։ Ինչի՞ մանա։ Չեք հետևել ընտրություններին, երեք անիվում և Սիսիանում ընտրություններին։ Հանաչում եմ հետևել։ Հա, ես քաղաքացի չեմ Հայաստանը, չգիտեմ ես ընտրությունների մեջ չկամ։ Արդյոք այս իշխանության օրոք ընտրությունները համայնքներում արդար են անցնում։ Ոչ, չեմ կարող ասել։ Հետևել եք ընտրություններին, երեք ընտրություններ են Սիսիանում, անիվում։ Ոչ։ Չի կարան մենք։ Չի կարա տես բանը։ Ինչու՞։ Ես չի նոմը տես բան։ Արդար ընտրություններ չեն լինում, դե… Ոչ թե ոչ մի բանն էլ արդար չի։ Ճիշտ ասած, ես չէի ուզի ճշմարտությունը այդքան էլ բարձրաձայն եմ։ Ես իմ լինում ա միշտ, որ արդար չի լինում, չգիտեմ, կարելի ա վստահել, թե չէ, արդյոք։ Խախտումներ արձանագրել եք դուք ինքներդ։ Չէ, բայց ուղղակի այս պայմաններում մի քիչ անհավատ ենք էլի դարձել միթե տեսակ։ Չեմ հետևում, չգիտեմ։ Չեմ կարող ասեմ ես։ Ես ահագին ժամանակ այստեղ չեմ, կուրսի չեմ, այստեղ ինչ ա կատարվում, ինչ ա լինում։ Արդյոք այս իշխանության օրոք համայնքներում ընտրություններն արդար են անցնում։ Չեմ կարող ասել, որտեղ գիտեք ինչ կա, ամենտեղ մի իրաթերություն ունի, էլի, ուրիշ բան չեմ կարող ասել, դենակ մեղք էին մեր երեխիքը, որ գնացին զովեցին անտեղի տեղը, սյո։ Ես իշխանության օրոք, իհարկե ոչ։ Դե նույնությամբ էլ մեկ տարի առաջ, որ ընտրություն եղավ, էլի արդար չանցավ։ Նույն կարծիքին եմ, որ միանշանակ արդար չի անցնում։ Դա Հայաստանում արդեն 30 տարի արդար ընտրություն գոյություն չունի։ Ես ընդհանրապես չեմ հավատում ընտրություններին։ Ինչ որ խախտումներ ինքներդ արձանագրել եք։ Չէ։ Չեմ տեսել։ Ինչքան ես մասնակցել եմ ընտրություններին, ես երբեք չեմ տեսել խախտում։ Իմ օրոք կարող ա ինձանից առաջ կամ ինձանից հետո եղել է, բայց իմ ներկայությամբ չեմ տեսել։ Իսկ հավատում եք իշխանությունը կարող է նման բան անել, խախտումներ անել։ Բոլոր իշխանություններն է անում են, անկախ գույնից իշխանության, անկախ ղեկավարից և ընդհանրապես եղել է, կլինի ու լինելու է միշտ, բոլոր երկրներում, ոչ միայն մեզ մոտ։ Մենք մարդ ենք, մենք չենք կարա չխախտենք ինչ-որ մի բան։ Կան լինելով մաքսիմալիստ, մենք միշտ ուզում ենք ձգտենք ինչ-որ ավելի ինչ-որ մի բանը, և դրա համար սկսում ենք անել ոչ միշտ, ոչ ճիշտ քայլեր։ Ցավալի է, բայց… Ja, passt er.